Սիրելի ընկերներ, այսօր կսովորացնեմ ինչպես Photoshop-ում արագ ստանալ glass effect ֆիլտրերի միջոցով։ Գնաց, բացում ենք artboard, ընտրում ենք select-ի ուղղանկյուն գործիքը, բացում ենք adjustment gradient, տալիս ենք basic-ների մեջից սևը և սպիտակը, անկյունը 180 ու տալիս ենք reverse, որ սևից գնա դեպի սպիտակ։ Հետո տվյալ adjustment layer-ը դուպլիկատ ենք անում, շարունակելով գործողությունները այնքան, մինչև մեր artboard-ը լցվի ամբողջությամբ այս մեր պատրաստած գրադիենտներով։ Վերջ։ Դրանից հետո իրան save ենք անում որպես pattern։ Այդ desktop-ին save կանենք, որպեսզի արագ ցույց տանք։ Փակում ենք հետո, բացում ենք էլի նոր ֆայլ, բերում ենք պայմանական ինչ-որ նկար, օրինակ այս աղջկա նկարը։ Իրան մեծացնում ենք, մտնում ենք filter, filter gallery, այնտեղ տալիս ենք glass effect-ը, load ենք անում տեքստուրան, pattern ու ստանում ենք այ այսպիսի էֆեկտ։